Երբ կորում է հավատը ապագայի հանդեպ, երբ 28 տարի անց դեռ թվում է անիրականանալի երազանք, երբ հասկանում ենք, որ միասին կարող ենք։ Վանաձորի հորովել երկիպարի անսամբլը, միանալով գյումրեցի 13 անուտվաններին բնակարանով ապահովելու մարաթոնին, ապրիլի 16-ին Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կներկայանա բարեգործական մենահամերգով։ Չենք մոռանում, հանդիպում ենք ապրիլի 16-ին Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում հանուն բարեգործության։ Ինֆորմացիոն աճակից Fortuna TV